Պարոն Ավինյան, չգիտեմ, այդ ձայնագրությունը պարոն Փափուչյանի ձայնը, չգիտեմ հասկացաք թե չէ, պարոն Մակվեցյանից եք հարցնում։ Այդ աջափնյակի եւ նոր-նորքի մարզադպրոցները, որ ասեցիք արդեն կառուցում են, որքան գիտեմ մի հատը սանդվիչ պանելներով պիտի լիներ։ Հիմա 2.5 տարի անց սանդվիչ պանելները այդքան ժամանակ է տևում փորձակնություն ստանալը։ Մեկ էլ Արաբկիրի մարզադպրոցի տանիքը կաթում է, հատակներն արդեն մի 3-4 տարի ասում եք Արաբկիրի մարզադպրոցներ կվերանորոգեք, էդ էլ այդպես մնաց, այդ համար փորձակնություն է պետք, տանիքը նորոգեք, հատակը սարքեք։ Դրա համար էլ նախագիծ պետք։ Քցելն է չափ ու սահման ունի։ Լավ, անցնենք մի հատ նոր խաղի քպականների համար։ Հարգելի քպական ավականիներ, ձեր կարծիքով քաղաքապետարանի հավաքարն է ավելի շատ աշխատավարձ ստանում, թե մեր մանկապարտեզների դասյակները։ Չգիտեք։ Լավ, մեր քաղաքապետարանի հավաքարն ավելի շատ աշխատավարձ ստանում ամիսը, թե մեր մանկապարտեզների տնօրենները։ Why չեք անում ստե չգեք պատասխանները։ Ինչ եք անում ստե, իրոք։ Մանկապարտեզների տնօրենները ստանում են մաքուր 172,000 դրամ, մեր քաղաքապետարանի հավաքարը մաքուր ստանում է 204,000 դրամ։ Դասյարակները մանկապարտեզները մաքուր ստանում են 120,000 դրամ, մեր հավաքարը ստանում է 204,000 դրամ։ Ասեմ ինչ կապ ունի, հեսա կասեմ, որովհետև դուք վերջին 4-5 տարիներում $20 միլիոն սալիկների վրա եք ծախսել, կոճակ եք սեղմել սալի, հիմա սալիկներն ավելի կարևոր, թե ասենք դպրոցների տանիքներից որ կաթում են, թե ապակիները, շրջակները մեր մշակութային կենտրոններում, կլինիկաներում, դպրոցներում, 100 տարվա շրջանակներ են, կոտրված, ջարդված ապակիներն, վառաները ներքևը դրված, մենք մեր հարկատուների փողերից ջերուսման փող ենք տալիս, դուք չեք կարող մի ապակի փոխեք։ Բայց կարան մեկ $2 միլիոն տակ ծապակ պարեք տոնական թաթայի երկի տակ factory production փող տակ Էրեբունի ծննդի համար։ Լավ պարում եք, գիտեք, լավ պարել գիտեք։ Լավ եք անում, շարունակեք պարեք։ Հա, ես է բացահայտում եմ։ Դե 6 ամիս մնաց միսյուն տրտրին, ռադան են ձեզի։ $1.5 միլիոն տալիս եք նոր տարին factory production-ում են Սինեմարտին, բանվորական ուժի մեջ, 90%-ը բանվորական ուժի մեջ հակնում, որ մեր ձևավորման հողակը նույն գործը կարող անի։ Դուք գիտեք 10 համայնքներում և մեր կենտրոնում մեր ձևավորման հողակը տոնածառները, զարդանքները իրանք են անում։ Ոչ մի հավերակ գումար չի գալիս, դրա վրա դուք $1.5 միլիոն միայն տալիս եք մեր էշմիածներից այդ զարդանքները բերեն տեղավորեն այդտեղ։ Ծառերի շուրջը լույս տնեն, մեր լույսերը։ $1.5 միլիոն փոշի ասնում եք, հա լավ եք անում, դու լավ եք անում, հա շարունակեք լավ արեք։ Ինչա՞, ձևավորման հողակը, չգիտես, ձևավորման հողակ ունենք, որ այդ գործը անում է։ Իրանք դրոշակներն են դնում, քաղաքում։ Չէ, մեր ձևավորման հողակը եւ սպասարկում։ Ձևավորման եւ սպասարկում հողակ ունենք, որ այդ գործը կարողանայի, բայց դուք նախընտրում եք ձեր ընկերներին գումար բաժանեք, գիտեք։ Առանց մրցույթի, շո, հա։ Որ մեր տիկին Աբրահամյանը որտե գնաց, Ամերիկա գնաց։ 3 տարի առաջ Կիմա Աբրահամյանը այդ factory production փողը որ տվերիք նոր տարվա համար տոնավաճառը կազմակերպել։ Տիկին Աբրահամյանը ինքը առանձին հեռախոսներ պատասխանում էր ու վարձակալներ ընդունում։ Այսինքն դուք մեր պետական բյուջեն ու ավականների տարբերությունը չեք իմանում, այդ ոնց եք անում, որ ինքն էր պատասխանում։ Կարող է գիտեր ինչ էր անում, որ գնաց Ամերիկա։ Հա, ես ընդեղից եկել եմ, դուք փախնելու եք, հեսա, հետ եմ բերելու ձեզի, հատ։ Հա, հիմա մյուս հարցին անդրադառնամ, դպրոցները էլի նորեն անտեսված են բյուջեով, տանիքները համատարած կաթում են, հին պատուհաններ, շրջանակներ, ոչ սանիտարական վիճակ են դպրոցներում, ջարդված զուգարաններ, տաք ջուր չկան, պիտի որոշեք, ով է որոշում, տաք ջուր պետք է երեխեքին ձեռքել, որն թե պետք չի, ով է որոշում, որ պետք չի։ Համակարգիչների սենյակները 15 հատ ավել համակարգիչներ չկան, Pentium 2, Pentium 3 համակարգիչներ են, երեխեքը 2-3-ով են նստում այդտեղ, այդ ինչքան
մեծ ծախսա դպրոցներում համակարգիչներ չեք կամ դնեք։ Ճաշ չեք տալիս երեխեքին։ KitKat եք տալիս, կոնֆետ եք տալիս երեխեքին դպրոցներում։ Ծախում բուֆետներ վարձակալություններից կոնֆետ։ Ո՞վ պիտի այդ հարցը լուծի։ Էս